Երկը կոչվում է Օլոր Մոլոր, Մավր Մկրտչյան։ Mavar Mekarcan. Mirok, bravo. Եկեք Ֆլորա լսում ենք. Ոայ, այսօր ինձ համար... Ես կարելի ասելու բան կա, ինձ թվում է շատ դժվար է խոսում. Չկա, իհարկե չկա, այսօր ինձ համար համերգ ասա։ Ինչ չգիտեմ, որ երրորդ ինչ, չգիտեմ ինչ, ինչ, ինչ. Մենք ենք համերգը։ Ես պիտի մեզ շնորհակալություն հայտնեմ, հետաքրքիր բան եմ ասելու, սիրելի ժողովուրդ, Գրիշա ջան, այնտեղից որտեղից դու ես եկել ու ես եմ եկել, այս գործի համար մեզ շատ բարևներ են ուղարկել, ես բերել եմ այդ բարևները։ Ուրեմն հիացած է մեր Լոս Անջելեսյան հայ ժողովուրդը, մեր հայրենակիցները, միա ծապահար ենք իրենք։ Ինձ ասել են, որ շնորհակալ ենք այդ ընտրության համար, սա մեզ արդեն վերաբերվում։ Ժյուրիներին, որոնք որ Քրտնաջան աշխատանքի շնորհիվ, այդ քանի հոգեին սկզբում ես մոռացել եմ։ Այդ քանից մենք ընտրել ենք այս գոհարներին։ Եվ շատ են գնահատում, շատ։ Բոլորդ այնքան սիրված եք, հասցրել եք, սիրվել, որ ես մի բան էլ ասեմ, սպասում են այդ մարդիկ ձեզ արդեն։ Իմացեք։ Մավր ապրեք։ Հարակալ եմ տիկնսնեք։ Ես ոկալը տեն, որ մեզ առաջին վարկյանից գերեց, դու տանում ես, բերում ես միջև վերջ, ու
երկեր որ վարպետորեն երկում էիր միչև հիմա դարձրել ես արդեն չգիտեմ ինչ մաբր քե շատ քիչ եմ մնում շատ ապրես շակալսուն ապրես ալլա Այսօր իսկ գրված եմ ես մոտ 10-րդ գալա համերգ ամեն համերգից հետո ասում եմ այսպիսի համերգ չեր եղել այսպիսի համերգ իսկապես չեր եղել հրաշալի համերգ այսօր MC լավ դրամատրություն ունենք նենց լավ ենք մեզ զգում որ վերացել ենք մեր առօրյայից մեր կենցաղից այնքան եմ ափսոսում որ երկու համերգից հետո պետք է ավարտվի մեծ բավականություն եմ ստացել ես որպես մարդ այստեղ նստած եւ շատ լցվել եմ ներսը էներգիայով սիրով լավատեսությամբ, հույսով վաղվարվա նկատմամբ, շնորհիվ ձեզ, շնորհակալություն բոլորիդ։ Հա, հա, Արսեն, ես ճիշտ ամենա սկզբից, նախագծի սկզբից անդադ գրարումներ եմ անում, և հիմա ընդամենը գրել եմ, սա է մեր ժողովուրդը, արարիչ և բարոյական։ Իսկապես սա մեր ժողովուրդն է, սա մեր ժողովրդի նկարագիրն է։ Եվ մենք ի սկզբանե մեր ժողովուրդը, մեր ազգը այդպես է եղել։ Արարել է, դավաճան չի եղել երբեք մարդկությանը և պիտի շարունակի այդպես։ Մեր արարումը մեր մշակույթով է, մեր աստվածասիրությամբ է, մեր բարությամբ է։ Մեր երիտասարդները իրենց երկի հետ բերում են իրենց նաև դերը և նշանակություն այդ ամենիչի մեջ, մեր ժողովրդի մեջ։ Ես ուզում եմ կոչ անել մեր բոլոր կվյարկող, հա, մեր հարազատներին, մեր հայրենակիցներին։ Ուրեմն ով կվյարկում է Մավրին, թող կվյարկի նաև Պետրոսին, թող կվյարկի նաև Եվային, ով կվյարկում է Եվային, թող կվյարկի Պետրոսին և Մավրին։ Բոլորին կվյարկեք։ Եվ իմացեք, իմացեք, որ սա է մեր ապագան, սա է մեր ապագա զինվորը, որը պիտի պաշտպանի մեր երկիրը, ոչ թե այն նրանք, ովքեր որ գնում են օտարամոլության ետևից և գնում են չգիտեմ ինչ բաների ետևից, սա է մեր ժողովուրդը, սա է մեր նկարագիրը։ Շնորհակալություն։ Մի օլորվեք և մի մոլորվեք, այլ քվեարկեք Մավր Մկրտչյանի օգտին։ Հերթական հրավատն է 0-3 Մավր Մկրտչյան, ճանապարհում ենք։ Մավր